Ասկրան հեռախոսի կամերայի այդ վիդեոյի հետ խնդիր կա առած օրվանից։ Չի կարողանում նորմալ նկարի, սկսում եմ արգակ անել։ Այս ուրիշ ծրագրով եմ նկարում, ոչ հեռախոսի կամերայով։ Հիմա ոնցորդի նորմալ է։ Մնացած վիդեոները որտեղ ազել եմ ու քան է նորմալ չի։ Ներողություն եմ խնդրում, իմ նկարվորությունը չկարողակի ափսոսս եկել այդ ինձեմ, քանի որ նկարել եմ այդ ընթացքում, բայց ինքը թարթում է մարգարտա անում։ Այս ֆեստիվալի մոտ եմ, հիմա պիտի իջնեմ ու գնամ։ Մերկուրի հոթել, Մայակ պլյաժ, այդպես պիտի իջնեմ։ Շատ սիրում եմ այստեղ, շատ։ Այստեղ գալուց հետո էլ ոչ մեկ Վրաստան չի ուզի գնա պլյաժ հանգստանալու ծով։ Այնեք ես որ ծով եմ գնում պլյաժ, աշխատում եմ էլի սիրուն տեղ ընտրեմ, որ այդ ընթացքը մինչև գնում եմ կամ որտեղ որ պլյաժն եմ ընտրում, որ հաճույք ստանա, սիրուն լինի։ Մարդկային համար կապ չունի, կարևորը պրոստը ջուրը լինի, մտնի դուրս գա։ Ինձ համար կարևոր այն տարածքն է, որ մասով գնում եմ, որ սիրուն լինի։ Այս հատվածը շատ եմ սիրում, բայց Ռիվիերան էլ է սիրուն, բայց այստեղ հարմար ավելի մոտիկա, դրա համար եմ այսօրջերս այստեղ գալիս։ Ուրիշ հատվածներով եկա, ցիրկի մոտով էի, ուրիշ մեծ էլի սիրուն տեղ էր, պրոստը ցիրկի պլյաժը ընդհանրապես ուրիշ չի եկել, ընդհանրապես, բայց այնտեղ պրոստը քայլելու համար սիրուն տեղեր կան։ Անտանելի շոք, անտանելի, այսօր լավ զակառանելու օրը, որտեղ տենցը չի ստացել, որ լավ զակառանա։ Մամնիս քեսը զակառայք, մինս քեսը չէ։ Միշտ կամ ընկան ուշը մեկ է, որ տենց է ստացվել, որ չեմ կարողացել նորմալ զակառանեմ։ Զակառանել տենց չեմ սիրում, պրոստը մաշկի որակը լավացնում է, ջուրն ու զակառը։ Դրա համար մինչև լավ զագար չանեմ ու մաշկը լավ չգուլատկի անա, չեմ գնալու քաղաքով լավ մանգալու։ Այսպես, սա ֆեստիվալն է, այստեղ ստոպ կտամ, մաշկաններ արդեն առանձին ձեզքի չնեմ, դվ չգիտեմ հեռախոսի պամյած ինչքան, այդ ու կարող է վիդյոս նկարած սախրանից չտամ, կամ լավ հիմա սախրանից կտամ, շնորհակալությունը նորից կնկարեմ առանձին։ Վիդեոների վերնագրերը չեմ դրել, որտեղ ժամանակ չի եղել, հեռախոսի մեջ քանի որտեղ չի եղել, ես դարակ գցել եմ YouTube ու ժամանակ է չի եղել, որ ես վերնագիր դնեմ, հետո կմշակեմ վերնագրերը, կդնեմ որտեղ եմ ինչ, ովքեր նայեն կարող է զարմանան, ինչի ոչ մի վերնագիր դրած չի, հետո վերնագրերը կդնեմ։ Ой, я ծովա արդեն։ Սոչի.ру 16+. Մենք աշճաները վլավիչնում ենք, գնում ծով։